Պարոն Հակոբյան, այժմ Հայաստանում ինչպես իրավիճակ է տիրում, Թավշյա հեղափոխությունից հետո բազմաթիվ գործընթացներ են տեղում, եթե գնահատելու լինենք այժմ Հայաստանը ինչպիսին այն։ Ճիշտ ասած, իմ համար տենց մեծամտություն չի համարեք, ասած ես Թավշյա հեղափոխություն հասկացողություն գոյություն չունի։ Ես դա մի անգամ մի առիթով ասել եմ, անեկդոտի ձևով, հիմա կուզենամ կրկնեմ։ Քաղաքապետի տունը վառվում էր, ժողովուրդը հասավ օգնության, ով ինչով կարող էր, մեկը փայտով, մեկը բենզինով, մեկը դիզբառելիքով, այսինքն բոլորի մոտ կար ատելություն իրավիճակի նկատմամբ, համարել քաղաքական, գաղափարական ես չեմ համարում։ Սոցիալական պայթուն էր, որ պետք է լիներ, կուտակվել էր բավականին ժամանակ, մարդիկ աներանելի վիճակում էին գտնվում, որտեվ մարդը գիտակցաբար աշխատելով տեսնում էր իր աշխատավարձը չի համապատասխանում իրականությանը, որտեվ շատ կար թաքնված ինֆիլյացիան, որը նույնպես իր սև գործն անում էր։ Եթե վերցնեմ մեր են աշխատողներին, ուսուցիչներին, բժիշկներին, մյուսներին, որոնց միջին աշխատավարձը երևի 80-100 000-ը, բոլորս էլ հասկանում ենք, որ այդ գումարը այն գումարը չի, որ մարդիկ կարողանան ապրեն, ճիշտ է։ Այդ աշխատավարձի մեջից, եթե հանենք 20% ավելացված արժեքի հարկը, հանենք թաքնված ինֆիլյացիան, հասկանալի է, որ դա կկոչվի ոչ թե տնտեսական քաղաքականություն, այլ փրկվեք, ով ոնց կարող եք, դա է։ Կարծում եք, ինչ Հայաստանում տեղնոցավ դա միայն սոցիալական խնդիրների ձեռնելով էր և այստեղ անձը կապ չունի, այսքան Նիկոլ Փաշինյանի ֆակտորը։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ օգտագործեց պահը և իրագործեց իր լեզվով ասած հեղափոխությունը, բայց այդ հեղափոխության ասելը իմ համար մի քիչ շատ մեծ պատասխանատվություն է, որովհետև դրանից հետո այդ էֆորիան, այդ ոգևորվածությունը անցնելու է և գալու է նորից առաջնային կարիքների պահանջները մարդկանց մոտ, ճիշտ է, իսկ դրա վրա խոստալ բարեկեցություն, ինչ-որ կյանքի լավացում, ես դա մի քիչ զգուշավոր կարտահայտում եմ դրա համար, որովհետև պետք է լավ պատկերացնենք մեր երկրի առաջինը և տնտեսություն, և ֆինանսական համակարգը, անգամ տեսեք այսօր կոռուպցիայի դեմ են պայքարում, ճիշտ է, ենթադրենք բոլոր գումարը բոլորի մոտից հավաքել բերել են, վերջին հաշվով այդ գումարը այսօրվա 1,410 միլիարդ դրամը, որից կանխիկը շատ քիչ է, մոտ 780 միլիարդ դրամը, այդ 780 միլիարդ դրամից որոշ տոկոսները պարտադիր պետք է լինեն բանկերում, այդ գումարը բավարար չի մեր սոցիալական առաջնային խնդիրներ լուծել, մինիմալ աշխատավարձ բարձրացնելը, դա այդքան հեշտ բան չի, դուք ու սեփական տնտեսության վրա պետք է բարձրացնես, իսկ սեփական տնտեսություն ասելով, դրա մեջ ներառված չի, որ դու դրսից պետք է բերես շոր, հագուստ, կոշիկ կամ վարձակալության տված տարածքները, մարդիկ նույնպես եկամուտ են ստանում և հարկի ձևով վճարում են, դրանք տնտեսական զարգացման աճի հետ ընդհանրապես կապ չունեն, դա թվաբանական գործողություններ են։ Հետևաբար ավելի պարզ ասածս հասկացնեմ, եթե մեր տարեկան համախառը ներքին արդյունքը 10-10.5 միլիարդ դոլարը, դա ընդհանուր հաշվարկների թվերի համար է, բայց միջազգային կառույցները դա նայում են, այդ 10 միլիարդի մեջից հանած մինուս 40%-ը, որ իրենք հաշվում են օժանդակ օգնությունները դրսից, այսինքն ներկրում են որոշ ապրանքներ, այդ 6 միլիարդը դոլարը կոպիտ ասած, բաժանում ենք մեր ժողովրդի քանակի վրա, տեսնում ենք մեկ շնչին ինչքան անգրում տարվա կտրվածքով և կոպիտ բաժանեք 12-ի կստանաք մոտարապես այդ մինիմալը, մեկ։ Երկրորդը, խոստումներ տալ, օրենքի գերակայությունից խոսալ, որ մենք ինքնիշխան պետություն ենք, դա բոլորը վիրտուալ հասկացողություն է։ Եթե այսօր Միացյալ Նահանգները, Եվրոմիություն տնտեսական պատերազմ է իր մեջ գնում, Բրիտանիան իր տոկոսադրույքն է բարձրացնում, դա նշանակում է, որ Եվրոպա արտասահմանյան գումարները թանկանալու են, ինչ մենք կարանք անենք, որ օդ ու ջրի պես կախված ենք, մեր ֆինանսական ռեսուրսը մեր համախառը ներքին արդյունքի մեջ մաքսիմում թույլատրում է մեր տնտեսական իրականության 22%-ը, 23%-ը, ոչ ավել, հետևաբար այդ չտեղեկացված խավի ոգևորվածությունը շատ շուտ կմարի։ Դուք նշեցիք ձեր խոսքում, որ այդ հետո մենք վախվելու ենք իրողությունների, այ ինչ քաղաքականություն պետք է վարվի, որ իրողությունները չլինեն։ Գիտեք, ես սենց ավելի հստակ կարճ ասեմ, ցանկացած գործունեություն, ինչ որ ասում եմ, խոսանք տնտեսական բանաձևերից, բաներից, դրանք բոլորը թեորիապես են, կա հստակ հասկացողություն անձից, լիդերից,
կարող ես երկիրը լավ պահել, թե ոչ, խնդիրը դրանում է կայանում։ Հիմա անձը, այս դեպքում անձը Նիկոլ Փաշինյանը, նա կարող է երկիրը լավ պահել, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը, ես իրեն որպես քաղաքական գործիչ, վաուց, չեմ ասի մոտիկից, բայց ճանաչում եմ։ Մտքեր է, ելույթներ է, հիմա էլ արտահայտում, ասում, բավականի խոսում, բայց իմ համար, թող ինքնիզների, ես մեջը բովանդակ չեմ տեսնում։ Ինչի չեմ տեսնում, որովհետև ինքն էլ է զգուշավոր, գիտակցեց ինչ կան բարդա, ինքն էլ փառկացու, ես իմ միալ ելույթում ասել եմ, որը որ լսեցի իրանից ավելի վստահեցի, որ այդքան դրամ չես կարա տպես կարիքները հոգալու համար, բալանսը խախտվում է, այսօր մեր դոլարը դրամի հարաբերակցության, որ մենք ոչ ապավին ենք Սփյուռքին, այլ ընդհանրապես ցանկացող ներդրող գար Հայաստան և ներդրում կատարեր, մենք պետք է ունենանք նորմալ ռեալ դոլարի իրական կուրս, այդ դոլարի իրական ռեալ կուրսը այսօր մոտարապես 710 դրամ է, իսկ դա դեֆոլտ է, դա նշանակում է, որ մենք մեր միջազգային կառույցների նկատմամբ չենք կարող մեր ֆինանսական պարտականությունները կատարել, մենք ես գիտեմ, որ մայիս ամսից չենք կարողանում մեր 1 միլիարդ դոլարը վճարել պարտքի, հետևաբար հանրության այդ իմ ասած մասը, ակնկալիքները մարդի ինքի իր վրա հույսը կտրել է, ինքը հույսը դնում է անձերի վրա, դրա համար խոստումներ տալը, դրանք շատ շուտ կոտրվում են այդ մարդիկ, չի կարելի ամեն անգամ նույն ձևի, ինչքան էլ ինչ ոնց անենք, ես անգամ ավելի պարզ ասեմ, դեռ Աբրամյան Հովիկի ժամանակ, երբ որ վարչապետ էր, Աբրամյան Հովիկը և Տիգրան Ջավազյանը դիմել էին համաշխարհային բանկի նախագահին, խնդրելով, որ դոլարի կուրսը այն ժամանակ նոմինալից 5% ցածր դնեին, որ կարողանային արտաքին պարտքի գոնե տոկոսը տարեկան 100 միլիոն դոլար մարեին։ Համաշխարհային բանկի նախագահի պատասխանը շատ խելամիտ էր եղել, էլի։ Ոչ թե, թույլատրել էր և ասել էր, առաջինը դուք պետք է ունենաք ձեր կայունկապը ձեր ստրատեգիական պարտներ Ռուսաստանի հետ, ձեր առաջնային կարիքը ձեր էներգառեսուրսներն ապահովելն է։ Իսկ մեր մոտ այսօր տպավորությունը է ստեղծվում, որ պետք է գնանք Եվրոմիություն, պետք է գնանք Միացյալ Նահանգներ։ Հայտարարությունը եղել, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է շարունակվեն հենց այնպես, ինչպես եղել են առանց փոփոխությունների, նույն ՀԱՊԿ-ի ԵԱՏՄ-ի շրջանակում։ Մեծ ամտություն չեմ արել, ինքն ասաց, այդ ասած չասես, ինքը Ռուսաստանը կորոշի։ Կլինի Նիկոլ Փաշինյանը, կլինի Պողոս Պողոսյան, ով կլինի, գիտակցաբար ես գնալու Ռուսաստանի կողմը, ելնելով քո աշխարհաքաղաքական դիրքից և երկրագնդի վրա ամենաբարդ տարածքն է սա։ Այսքան պետություններ, փոքր տարբեր ազգեր, տարբեր մոտեցումներով երկրագնդի վրա այդպես տարածք չկա էլ։ Հենց որ կգա թունդ արևմտամետ, այլ բան կգա, սուսիկ, պուսիկ կանցնենք, ասի, որտեղ առաջինը երկրի անվտանգությունն է։ Երկրի անվտանգությունը ինքնուրույն այս տարածաշրջանում, ես չեմ կարծում, որ մենք կարողանանք։ Ունենք ամենակարևորը, Արցախի խնդիր, ունենք այսօր այդ հստակ կասկածանքով եմ, չեմ ուզում անուններ տալ, այդ Արցախի հարցը այդքան շատ հեշտ խնդիր չի, ամեն մեկ իր տեղից ելնում իր կարծիքն այդում, ես երբեք Արցախի նկատմամբ կարծիք չեմ հայտնի, որտեղ չեմ ուզենա անլուրջ տպավորություն թողան, այն մարդիկ կարան, ովքեր այդեղ պայքարել են, արուն են թափել և գիտեն իրանց բուն պատճառները և ինչպես պետք է խոսան, ինչ պայմաններ, դա կարող է խոսել Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Վազգեն Մանուկյան, Լևոն Տեր-Պետրոսյան, մյուս այն զինվորականները, որոնք բարձրաստիճան պաշտոնյաներ են եղել, նրբություններ են գինել, թե չէ ամեն մեկը գալիս անց մակերեսային, ես կարծում եմ սենց, այդ քո ասած կարծիքները ոչ մեկին չի հետաքրքրում, խոսա այն թեմաներից, որը որ ինչ-որ շրջանակների մեջ է, և դրա մեջ էլ եմ շատ վտանգ տեսնում, շատ մեծ վտանգ եմ տեսնում, և դրա պարզ ապացույցը ես նորության մեջ կարդացի, իհարկե ինձ համար դա ծանր էր, Բրյուսել այցելած մեր ղեկավարություններից, Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը հանդիպում Ադրբեջանի պաշտպանության նախարարի հետ, բավականին երկար զրույցան ունենում, մերը հանդիպում է տեղակալ հետ և հանդիպումը շատ կարճ է տևում, այսինքն ստեղ հետաքրքրությունների խնդիր է, իսկ այդ հետաքրքրությունների խնդիրը լուծել ու կարգավորելու համար ինքը լիդերն էլ շատ ուժեղ պետք է լինի, պատրաստված լինի, չեմ ասում ես Նիկոլը թույլ է կամ ուժեղ է, դա ժամանակը ցույց կտա, համենայն դեպս ինքը այդ փորձը չունի, Ալիևի հետ խոսալ այդքան հեշտ չի,
հիշենք իր ընտանիքի անցյալը, ինչ ձևան մեծաց է, ինչ ուղորդություններ ունեն, կոպիտ ասաց վաստոչները մուդրես, նենց որ դժվար է շատ։ Դուք խոսեցիք Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին։ Վերջին շրջանում տեսնում ենք, որ փորձ է արվում նաև հայտարարությունների միջոցով վանադառնալ Հայաստանում տիրող իրավիճակին, նույն վերջին շրջանի ձերբակալություններին։ Սա արդյոք նաև փորձ չէ խառնվելու Հայաստանի ներքին գործերին հենց Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը միշտ էլ խառնված է Հայաստանի ներքին գործերին բոլոր առումներով, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ մարդասիրական, եւ տրանսպորտային, ամեն ինչով։ Վերցնենք ավիացիան, Աերոֆլոտ ինքը երկրագնդի 17-րդ թզոր ավիաընկերությունն է, ով կգա կփոխարինի ստեղ, մենք տակից չենք կարողանա դուրս գանք, քննադատում են ինչի մեր մոտ չի գալի եվրոպականները, ես շատ կներեք, եվրոպականները համար սա շուկա չի, հասկանում եք։ Բայց երբ հայտարարությունը եղավ, այստեղ ի պատասխան եղավ, որ տարվում է քաղաքականություն, նաև հակակոռուպցիոն քաղաքականություն։ Նույն այժմ քրեական գործը վերաբացված է մարտի 1-ի գործով, արդեն տեսնում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է կազմավորված։ Այս ընդհանուր գործընթացին ինչպես է վերաբերվում։ Բացասական է վերաբերվում։ Առաջինը Ռոբերտ Քոչարյանը, ես պատգամավոր ժամանակ իր այդ անձապ շփվել եմ, շատ մեծ բավականություն եմ ստացել, որևէ կապ չունեմ իր հետ, որևէ ինչ-որ շփումում նա ինչ-որ ակնկալիքներ երբեք չեմ, բայց որպես մարդ, որ շփվել եմ, զարմացել եմ, ինչքան չափի մեջ եւ ինչքան տեղեկացված մարդ է, մեծ բավականություն եմ ստացել։ Եվ ասեմ, բացասականս ինչու՞մն է, մարտի 1-ը մենք այսօր հետևանքների պատճառով, չէ՞, այս ամեն ինչը, պատճառներից ոչ մեկ չի խոսում, ինչ է խոսում, որովհետեւ ոնց որ ասած ախտել է են կողմ ավելի մոտիկա Լևոն Տեր-Պետրոսյանին։ Դուք քաղաքական հետապնդում եք համարում։ Միանշանակ։ Չէր կարելի Արցախի առաջին նախագահ, հանրապետության երկրորդ նախագահ եւ երկրորդ նախագահ, որը Հայաստանը ոտի կանգնացրեց։ Մի փոքր տնտեսական թվերով կարող եմ դա ներկայացնել։ Հիմա իմ հասցեին բացասական խոսանտը Ռոբերտ Քոչարյան, ես իրականությունն եմ ներկայացնում։ Երբ Ռոբերտ Քոչարյանը դարձավ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, ընդամենը մեր դրամի մասն 43 միլիարդ դրամ էր, 10 տարվա մեջ այդ գումարը վերածվեց 600 միլիարդ դրամի, վալյուտային ռեզերվները 43 միլիարդին զուգահեռ 220 միլիոն դոլար էր, իր գործնական ավարտից հետո դա եղավ 2 միլիարդ 200 միլիոն դոլար։ Ես այս թվերը ինձ օթիշ չեմ ասում, այլ վերցնում եմ Միացյալ Նահանգների Սենթ Լուիս նահանգի ֆեդերալի ռեզերվի համակարգի տվյալներից։ Դուք ինչ-որ բացական եք վերաբերում Ռոբերտ Քոչարյանի կազմավորմանը։ Այսինքն այդ կազմավորմանը իրանձի հետ կապված գործընթացին եք բացական վերաբերում, թե այն, որ մարտի 1-ի բացահայտման գործընթացը։ Շատ ցավալի մեր պատմության էջերից է։ Իհարկե պետք է բացահայտվի այդ 10 զոհերը, ով որտեղ է մահացել, մանրակրկիտ, 10 տարվա մեջ ինչու չեն հայտնաբերել։ Ինչ վերաբերվում է 0038 գախնի հրամանին, ինքը գախնի հրամանը, ես ինձ էլ լուրջ չեմ համարում դրա մասին ինչ-որ արտահայտվեմ։ Սասուն Խաչատրյանը ներկայացրեց, որ գործերի մեջ դա իր մասնագիտական գործունեությունն է, ինքը կանի։ Ես ուղղակի կարող եմ ասել այնքանով, որքանով որ սահմանադրության ոդվացի մեջ որ գրած է նախագահն իր գործունեության ընթացքում անձեռնամխելու է, այդ ոդվացի սահմանադրության մեջ կարգավորող այլ նորմ չկա ուղղակի։ Իսկ այնտեղ է մնացածը, առաջի կետը, ինչա քննչականը, դա կարամ շատ կարճ ձևով ասեմ, դա 16-րդ դարի գորշ կարդինալ Արման դե Ռեշելե ասացնա, տվեք ինձ 6 թերթ եւ ես նայեմ, կարամ որոշեմ ինչպես մարդուն կախաղան անեմ։ Իսկ ժամանակի մեջ ես վստահ եմ, որ Ռոբերտ Քոչարյանը կոնկրետ եթե նա ազատության մեջ, բայց նույն քննությունը ընդհանար, երբ որ նա ազատության մեջ լինի։ Իհարկե։ Ուղղակի կատեգորիայի մարդը չէր, որ նրան պետք էր ձերբակալել։ Հատո քնչական ծառայության պետը պարզաբանեց, որ նա ազատության մեջ գտնվելով կարող էր խոչընդոտել գործը։ Ցանկացած մարդ կարող է խոչընդոտել։ Ճիշտ է, ես իր հիմնավորումները լսեցի, բայց դա ավելի շատ հիմնավորում չէր, այլ արդարացման իր գործողությունների արդարացում էր։ Եթե ինքը ուզենա ազդեցություն ունենար, ինքը կարող էր վաղուց այդ անել, եւ ուզենար փախնել, վաղուց փախնել, բայց մարդու դեմքին նայելով մարդու նկատմամբ վստահություն ներշնչում է։ Ես Ռոբերտ Քոչարյանին չեմ կարծում, որ նա կարող է ինչ-որ մի բանից խոսափեր կամ ուրիշ նատուրայի անձնավորությունը,
Amenea îndepăs nema martun charger ai zevi vera berm tsavum e marti 1-i amar 10 zoeri, baiț ovor vor ca da stegțeț, inch ira beranov parz ases, che? Marti 1-i amar, che? Marti 2-i arabutyan. Yes sens lav, onts vor esor em khnel, yerpek chem khnel. Aisinkan mi se vplni, na inch a, yes chem haskanum et asats ira. Tuk nayev nishetsik vor marti 1-i amen depkum petk e batsayetvi khnutyun tarvi. Ինչ մեղավոր անձիք եք տեսնում, այսօր են շատ նշվում, որ բոլոր երեք նախագահներն են պետք է հարցակնվեն։ Ես ինձ չեմ վերապահում, որևէ այդ դատավարական, իրավաբանական, ես ոչ իրավաբան եմ, ոչ էլ այդ մասնագետ եմ, և հետևյալ սահմանափակվում եմ այդքանով, չեմ կարող մեկնաբանել, ցավալի է դեպքը, թող հետաքննեն, ուղղակի երկրորդ նախագահն այն անձնավորությունը չէ, որ պետք է այդ նման կարգավիճակով գտնվեր ընդ կամ ինչ-որ որևէ մինի նկատմամբ ճնշում գործադրեր։ Այսօր ճնշումով է գործադրում, 45 պատգամավոր պլյուս Արցախի պատգամավորներ դիմեցին, չէ՞։ Մերժվեց, ինչի մերժվեց։ Սա նմանա գիտեք, որ շատ ներողություն Վիսոցկի երգը որ կա, չէ՞, ասում է ուզում էին կոկը ուտեին, կերանք կուկին, չէ՞, հետո ձևակերպում են մեծ հարգանք արտահայտելով կուկի նկատմամբ կուլ տվեցին, է նույնը սա չի, նման չի, նույն բանն է, հարգանքի արտահայտման ձևը։ Ուղղակի գիտեք, դա կարա բոլորիս հետ լինի, ոչ մեկին չեմ ասում, նման ձևով վերաբերվել չի կարելի, սա քաղաքական չի, սա ուղղակի մեծ գաղափարից ելնելով այս ամենը, իհարկե ոչ, դա երկրի իմիջի հետ էլ է կապված, դա կա և ներդրումների վրա կազդի, միանշանակ կազդի, կհամոզվենք դա որոշ ժամանակ հետո, ծեմբոլը մեր մոտ ֆինանսական վիճակը շատ փխրուն է, մեր բոլոր շատ մարդիկ, որ տեղեկացված են, չեն արտահայտվում, ունեն, չէ, պրոֆեսիոնալներ, Հրանտ Բակրատյան, ուրիշ, բայց չեն արտահայտվում, մարդիկ չեն խոսում, որ ավելի տագնապ չառաջացնեն, չգիտեմ, բացասական է իմ մոտեցումը նման ձևով վերաբերվելը։